Պատերազմ տեսած մի կնոջ պատմություն։ Հայկանուշը 39 տարեկան է, ապրում է Գյումրիում, մի երկու անչափահաս որդի։ Երեխաներին միայնակ է մեծացնում, քանի որ ամուսինը լքել է նրան միայնակ թողնելով կյանքի դժվարին իրավիճակում։ Բազմաթիվ աշխատանքներ է կատարել Հայկանուշը, փորձելով հոգալ ընտանիքի կարիքները, սակայն տնակային պայմանները, միայնակ լինելու հանգամանքը ավելի են բատացրել ընտանիքի սոցիալական վիճակը։ Ցտել եմ, որ ինչ-որ Աստված մի լավ բանի կհասնեմ, ինչ-որ մի հատ, չգիտեմ, կհաղթահարեմ այս ամեն ինչը, վերջում լավ կլինի։ Թշնամուր չեմ ցանկանա այն, ինչ որ ես եմ տեսել իմ ամբողջ կյանքում։ Հայկանուշը բացառիկ հայ կնոջ կերպար է, կյանքի դժվարություններն ավելի են խորացել 2020 թվականի Արցախյան պատերազմից հետո։ Կինը մենակ թողնելով երկու զավակներին մեկնել է Արցախ ու մասնակցել պատերազմին, վիրավորվել։ Դրանից հետո նրա հոգեկան ու սոցիալական վիճակը ավելի ծայրահեղ են դարձել։ Fly կազմակերպության թիմը իսկական հրաշք դարձավ Հայկանուշի կյանքում, Fly-ն Հայկանուշին ուժ տվեց ու հնարավորություն առաջ շարժվելու։ Ինձ շատ օգնեցին, շատ մեծ օգուտ տվեցին, որպեսզի ես կարողանամ թեկուս տնտեսելով կամ մի քիչ ոտքի կանգնել։ Ժամանակը կա, որ արդեն մի դսենք անցածը անցավ, ետ չենք կրնարբերել, հիմա ես պետք է զորավոր ինձ ինքիս վրա աշխատիմ, որ զորավոր թիմին կլամ իմ զավակներուս։ Սնունդ, հագուստ, անհրաժեշտ ամեն ինչով ապահովեց Fly-ը, որ կինը կարողանա ուշքի գալու առաջ նայել։ Fly-ը նաև կֆինանսավորի, որ Հայկանուշը մասնագիտություն ստանա և աշխատի։ Հազարավոր ընտանիքներ կան, որ նման վիճակում են և հույս չունեն, որ իրենց համար էլ մի լույս կբացվի։ Օգնեք նմանատիպ ընտանիքներում լույս վառել։ Միացեք մեր թիմին կատարելով հանգանակություններ www.fly.care կայքով։